Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Գերագույն մարմնի անդամ, ազատամարտիկ բժիշկ Տարոն Տոնայանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Տոնայան, բժիշկները, ինչպես նաև մյուս մասնագիտությունների տեր տարբեր մարդիկ, դուք ևս միացել եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին, նրա հրաժարականն են պահանջել նաև կաթողիկոսը, տարբեր կրթական հաստատություններ։ Կաթողիկոսները Այո, կաթողիկոսները։ Տարբեր կազմակերպություններ, հիմնադրամներ, բայց Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը չեն պատրաստվում հրաժարական տալ։ Հիմա այստեղ իրենք են համար, թե այդ պահանջն է մի քիչ թույլ։ Իրենք որ համար են, դա միանշանակ է։ Իրենք որ անամոթ են, դա քննարկման նյութ չէ։ Իրենք որ ուզում են ամեն ինչ համեմատության մեջ դնել 18 թվականի մարդկանց քանակի հետ, պետք է հաշվի առնեն, որ հետպատերազմյան ծանր իրավիճակ է, մենք կորցրել ենք հայրենիքի բավականին չքնաղ և հրաշալի մի մաս, մենք ունենք 10,000-ից ավել վիրավորներ, 5,000-ից ավել զոհեր եւ այս իրավիճակում, այսպիսի ընկճված դեպրեսիվ իրավիճակում ակնկալել, որ շատ մարդիկ պետք է միանան շարժմանը, առնվազը պետք է միամտություն լինի։ Մեկ բանը հասկանալի է մեզ, նաև իրենց է հասկանալի, որ դժգոհների բանակը հարյուրապատիկ ավելի շատ է, քան վերջի հանրահավաքի ժամանակ շաբաթօրը, որ տեղի ունեցավ, որ նույնիսկ իրենց հաշվարկներով 28-ից 30,000 մարդ էր հավաքված հրապարակում, բայց ամեն անուն կարող են կպցնել, որ դա չկա հասարակական պահանջ, չկա եւ որ հրաժարական տան։ Դա ասենք թե կաթողիկոսը ժողովուրդ չէ, կաթողիկոսները ժողովուրդ չեն։ Ռուսաստանի բավականին ազդեցիկ մարդիկ, ովքեր լուրջ ներդրումներ են ունեցել, գործարարներ Հայաստանի տնտեսության մեջ եւ նրանք ժողովուրդ չեն, նրանց աշխատողները ժողովուրդ չեն։ Հայաստանի Հանրապետության գործող ներկա նախագահը ժողովուրդ չէ։ Մի խոսքով, կրթական հաստատությունները, տարբեր գործիչների, այսօր մտավորականների հավաք էր, դրանք մտավորականներ չեն, կկպցնեն այսօր պիտակները անպայման, որ դրանք դեռ մտավորականներ չեն։ Մայր բուհը հայտարարել է, դա այսպես ասած նախկիններն են գուցե, այսինքն պիտակավորել միշտ կարելի է։ Բայց գիտեք ինչ, ես ուզում եմ հետևյալի անդրադառնալ. Ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին իշխանության բերեց, մերժելով ինչ-որ մեկի, այդ մերժելու ալիքի վրա նա եկավ իշխանության։ Անհերքելի փաստեր են այլևս, որոնք ոնց անդրադառնալ արդեն ժամանակ կորցնել է դրա վրա անիմաստ է, որ նա բազմաթիվ կետերով, բազմաթիվ անգամ խափել է ժողովրդին։ Նա խափելով է եկել իշխանության, որ մենակ այդ մի հանգամանքը, մենակ դա, որ մեր վարչապետը ուղղակի սուտասան է, դա արդեն, եթե նույնիսկ պատերազմը տանուլ չի տվել, դա ես գտնում եմ ծանրակշիր լուրջ փաստարկ, շատ լուրջ փաստարկ, ամոթ է, որ որևէ երկիր ունենա խրոնիկ սուտասան վարչապետ, նա պետք է հեռանա, մենակ դա բավարար է։ Պատկերացրեք, դրանից հետո մենք ինչերի միջով ենք անցել, պատերազմ, պատերազմը հնարավոր էր կանխել, թե ոչ, պատերազմի ժամանակ ինչ էր կարելի անել, որ
չարվեց։ Մովսես Հակոբյանի կողմից այդ փաստարկներին անդրադարձ չկա։ Ասում են քրեական գործի հարուցվել եւ Աստված գիտի այդ քրեական գործերը ինչքան կտևեն, ոնց կլինի եւ այլն։ Այդ ոնց է որ ամեն մի Facebook-յան գրառմանը դուք պատասխանում եք, բայց այս լուրջ փաստարկին, որ երկիրը հարյուրավոր միլիոն դոլարներ է տվել, հարյուրավոր միլիոն դոլարներ առել է սպառազինություն, որը բացարձակ պատերազմի ժամանակ չի ծառայել իր նշանակությանը, այլ ընդհակառակը, եթե դրա փոխարեն գնային այն տեխնիկան, զինվորական, հակաօդային պաշտպանության այն միջոցները եւ այլն, որոնք նախատեսված են եղել 16 եւ 17 թվականներին պայմանագրերով, այո, եւ նույնիսկ հստակ ասում է 10% արդեն կանխավճարը կարտրված եւ այլն, որ դա լիներ, ես ավելի քան վստահ եմ, որովհետեւ ես տեսել եմ, ճիշտ է, անհավասար կռիվ էր, բայց անհավասար ուժեր էին, բայց շնորհիվ խիզախության, շնորհիվ գրագետ մեր զինվորների, մեր սպաների հավասար մարդ էր առնվազը պատերազմի առաջի 10 օրը։ Պարոն Տոնա, չնայած որ առաջի օրը հենց հակաօդային պաշտպանության անարդյունավետության պատճառով մեր առաջի օրերի նույնիսկ զինտեխնիկայի մեծ կորուստներ ունեցանք, բայց այդքանից հետո մենք կարողանում էինք լուրջ դիմադրություն ցույց տալ եւ պատերազմի ժամանակ թշնամին առաջի օրերին գրեց բավականին զգալի մեծ կորուստներ ունեցավ, այնպիսի մեծ կորուստներ ունեցավ, որ մի երկու-երեք օր, այսպես ասած, մի քանի օր գուցե ինտենսիվ մարտեր արդեն անուն ընդունակ չէին վարելու, մինչև որ ավելի լայն մասշտաբով սկսեցին օգտագործել անօթաչու թռչող սարքերը։ Նայեք, մենք խոսում ենք, դուք ասացիք, որ համառ են այս իշխանությունները եւ այսօր էլ մեր ազգային վիճակում է, որ հնարավոր չէ շատ ավելի մեծ թվով մարդկանցով հանրահավաքներ ունենալ, բայց այնուամենայնիվ այսօր Նիկոլ Փաշինյանը եւ իր առանձին թիմակիցները ասում են, որ մենք հրաժարական չենք տալու, մինչեւ ժողովուրդը չուզի, որովհետեւ իրենք չեն պատրաստվում փողոցից պատահական մեկին հանձնել իրենց իշխանությունը։ Հիմա այս պարագայում, երբ մենք ասում ենք, որ պետք է օր առաջ այս իշխանությունը հրաժարական տա, էլ ինչ քայլեր պետք է անեն, էլ ինչ պետք է լինի, որ այսօր Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, ու մենք գուցե ինչ-որ մի կետի կանգնենք, չգիտեմ, Սյունիքից էլ հողեր չտանք, Գեղարքունիքի մարզից էլ հողեր չտանք, ինչ պետք է լինի։ Տեսեք, սկսենք նրանից, որ նրանք համառ են։ Համառությունը բնավորության լավ գիծ է, եթե նա տրամաբանության մեջ է, եթե որևէ մեկին չի վստահում, չի վնասում եւ համառությունը ծառայում է նպատակին հասնելու համար, որը բարի է եւ պետք է հասնելուց հետո ծառայի նաեւ ժողովրդի շահերին։ Հիմա իրենց համառությունը ուղեկցվում է նաեւ տգիտությամբ և հայրենադավությամբ, նշանակում է նրանց համառությունը տանելու է լրացուցիչ կորուստների և մեր չարիք է, այդ կարգի համառությունը չարիք է։ Իրենք, տեսեք, ինքն էլ է եկել այդպես իշխանության։ Այո, ժողովրդով։ Ճիշտ նույն սխեմայով ինքը եկել է իշխանության, բայց գոնե այն օրվա նախագահ Սերժ Սարգսյանը, որպեսզի չգնան կոնֆլիկտի, չգնան բախումների եւ այլն, հեշտությամբ զիջեց իշխանությունը։ Հիմա այստեղ իրենք չեն ուզում զիջել իշխանությունը, բայց ես ձեզ ասեմ, այն ժամանակ ես չեմ պատկերացնում, իշխանությունը նախ ինքը գնալու է, տարբերակ չունի։ Ինչպես, ինչ տարբերակով։
ասեմ, մի փոքր ավելի ուշ կգնա, բայց տնտեսական կոլապս է լինելու։ Բարիս բուն իմաստով տնտեսական կոլապս է լինելու։ Այդ իրեն սատարո, եթե փոքրաթիվ մարդիկ կան եւ անտարբերների մի հոծ զանգված կա, որ իրեն չեն ուզում, դրանք մեծ տոկոս են կազմում, որ իրեն չեն ուզում, բայց նաեւ ապագա չեն տեսնում, անտարբեր են, դեպրեսիայի մեջ են, ապաթիայի մեջ են, այդ մարդիկ մեծ մասն են կազմում, թվական տվյալներով չեմ կարող ասել, տոկոսային այդպես հարցումներ, ես չեմ կարող ասել, բայց ազգային անվտանգությունը իրեն զեկուցում է, իրենք ունակ չեն, իրենք ունակ չէին նույնիսկ իշխանությունը ճիշտ ուղով տանել նախքան պատերազմը, նախքան COVID-ը, դա միանշանակ է, դաշնակցությունը արդեն այն ժամանակ իր սխալները ի ցույց էր դրել եւ մենք ապացուցում էինք, որ այս իշխանությունները իրենց այս անկարողների իշխանություն է, անկարողների կառավարություն, ազգային ժողովը, անհասկանալի ազգային ժողով ի վիճակի չէին դեռ այն ժամանակ, առավել եւս COVID-ի ժամանակ դա ընդգծվեց, իսկ պատերազմի ժամանակ իրենք իրենց վերջակետը դրեցին, վերջակետը դրված է, բայց իրենք դեռ աթոռներին նստած են իրենց եւ վստահ են, որ միայն իրենք չեն սխալվել, ինչպես պիտի իրեն գնան, վստահ ձեզ ասեմ, փողոցը, եթե այսօր փողոցում որևէ մարդ այլևս երթ չանի, անհնազանդության ակցիաներ չլինեն եւ այլն, խաղ ասենք լավ զբաղվեք ձեր աշխատանքով, այնքան մարդ է իրենց հրաժարականը պահանջել, իրենք ում հետ պիտի աշխատեն, միջազգային հանրության աչքի առաջ ինքը արդեն պարտված մարդ է համարվում եւ իրեն հետ հարաբերվել չեն ուզելու, եւ ովքեր էլ որ կուզեն հարաբերվեն, իրեն հետ կհարաբերվեն որպես թույլի եւ թելադրողի դիրքերում կլինեն նրանք, այս այա խնդիրը, որ թելադրողի դիրքերում կլինեն, որովհետև եւ մենք այդ թելադրվողի կարգավիճակում մենք շատ ավելի կորուստներ կունենանք, այստեղ աներկվա է, նա պետք է հեռանա, նա պետք է հեռանա, չգիտեմ թե այդ դավաճանի պիտակի համար է այդքան պայքարում, որ մաքրի այդ խարանը իր աճակը, բայց հնարավոր է դա մաքրը եւ այլն, ուղղակի որքան ուշ գնան մեր կորուստներն, այնքան ավելի շատ կլինեն։ Տեսեք, ամենավտանգավոր բանը որն է, որ ժողովուրդը այսօր պարտվողի բարդույթի մեջ է, ժողովրդին պետք է ասել, որ մեր պարտվելու պատճառները ճիշտ պետք է դնել եւ ապագայում մենք եթե կարողանանք այդ սխալները շտկել, մենք կարող ենք հաղթող պետություն դառնալ, պետք է այդ հավատը սերմանվի ժողովրդի մեջ, իսկ իրեն չեն լսելու, չեն հավատալու, որովհետև ինք այլևս այդ ռեսուրսը չունի, որովհետև գիտեն, որ մեր վարչապետը, այսպես ասեմ, որ չվիրավորեմ այն ժողովրդին, ովքեր իրեն ձեն են տվել, ճիշտ չի խոսում, ինքը սուտ է խոսում, պետք է լինի իրավիճակը փոխվել է հանրապետությունում այնպես, որ անհրաժեշտ են նոր ընտրություններ, նոր իշխանություններ պիտի գան, եւ այդ իշխանությունները պետք է այդ մտնոլորտը ապահովեն։ Դե իրենք դեմ չեն նոր ընտրություններին, իրենք անցումային կառավարությանն են դեմ։ Ընդամենը 10 օր առաջ կամ 1 շաբաթ առաջ բացարձակ նոր ընտրությունների մասին խոսք չկար, բայց հանրային ճնշման ազդեցության, հեղինակավոր մարդկանց կոչից հետո, որ ճիշտ կլինի, որ վարչապետը հրաժարական տա, արդեն եկել են այդ հանգրվանին, որ լավ անցկացնենք ընտրություններ, բայց իրենց ղեկավարությամբ, հիմա ես դրան կանրադառնամ, եթե մեր ճնշումը մի փոքր են մենք շարունակենք, իրենք պետք է այդ մտքից էլ են հրաժարվելու, գուցե կփորձեն արդեն ընդդիմության հետ նստել, սեղանի շուրջ քննարկելու կամ բան, բայց մենք ընդդիմության խորհրդարանական ընդդիմության խորհրդարանական արտախորհրդարանական, ես մեր փոխարեն մեր պատասխանը տամ, մենք չենք պատրաստվում Նիկոլ Փաշինյանի հետ նստել որևէ հարց
քննարկել ընտրությունների անցկացման կամ ապագայի որևէ հարց։ Իսկ սկզբանե պատրաստ չէիք, թե դեպքերը դրան տարան, որ այլևս հնարավոր չէ նրա հետ որևէ բան քննարկել։ Իմաց չունի, որովհետև մենք սկզբունքային հարցեր ունենք։ Մենք պարզ ասել ենք, որ վարչապետ, ով ձախողել է պատերազմը, ով ոչ միայն ձախողել է եւ ստորագրել է այդպիսի խայտառակ կապիտուլացիոն փաստաթուղթ, մենք իրեն հետ խոսելու ոչինչ չունենք։ Եթե ինքն է մեզ ասում, մենք իրան պիտի ասենք, որ ինքը այս պահին այլևս լեգիտիմ չէ եւ իրեն հետ որևէ բան խոսելը անիմաստ ենք համարում, որովհետեւ նա գնացող է, նա պետք է շուտով գնա։ Ինչ վերաբերվում է իրենց կողմից ընտրություն անցկացնելուն, տեսեք, սա փակուղային, այսպես ասած, թվում է, թե փակուղի է, բայց փակուղի չէ, քանի որ եթե մի մարդ վստահություն չունի, ինքը որ մնաց, տեսեք, ինքը 18 թվին ինչ արեց, ինքը կառավարությունը վերցրեց, նշանակեց իր մարզպետներին եւ այս ուժայիններին եւ նոր որոշեց գնալ արտահարտ ընտրությունների, բայց ի սկզբանե պայմանավորվածությունն այնպես էր, որ մայիսին պիտի լիներ, նա զգաց, որ օր-օրի ռեյտինգը ընկնում է, իր ռեյտինգը, դրա համար առաջացեց, վերեց դեկտեմբերին դրեց ընտրությունները։ Բայց հիմա ինչ է լինելու։ Հիմա ընտրողներ էլ չեն լինելու Նիկոլ Փաշինյանին, պարոն Տոնյանին։ Կարծում եմ կլինեն։ Ովքեր են լինելու, նույն ժողովուրդը իրենց կողմից։ Կարծում եմ կլինեն, բայց դրանք շատ փոքր թիվ կկազմեն։ Բայց խորհրդարան կանցնեն։ Որովհետև չեմ կարծում։ Չեմ կարծում, որովհետև քանի իրենք են իշխանության, պատերազմում թույլ տրված սխալները չեն բացահայտվելու։ Իրենք չլինեն իշխանության։ Երբ որ բացահայտվի այդ սխալները, չեմ կարծում, որ այդքանից հետո ժողովուրդը պիտի իրենց ձայն տա։ Պարոն Տոնյան, ես որպես բժիշկ մեկ դրվագ ասեմ, եթե կների ժողովուրդը, եթե կների Փաշինյանին եւ իր, այսպես ասած, յենթակա մարդկանց, ովքեր որ հիմա մի բան պիտի ասեմ, դրա պատասխանը կարող են տալ, թող ուրեմն գնան նորից ձայն տան, եթե գնան ձայն տան, ուրեմն մենք պիտի կասկածեմ արդեն մեր ապագայի վրա, որ Նիկոլ Փաշինյանը նորից ձայն պիտի հավաքի այսքանից հետո։ Գիտեք ինչ, ես ինչ եզրակացության եմ եկել, որ ընկերոջս հետ 3-4 օր առաջ խոսում էինք, ով ում հետ մեկ ջոկատում ենք եղել 91 թվականից սկսած, ասեց, լավ, ոնց եղավ, ըստ քեզ էլի անկեղծ ենք խոսում, ես ու դու, ոնց եղավ, որ մենք այն ժամանակ հաղթեցինք եւ այլն, ասի բազմաթիվ պատճառներ կար, որ այն ժամանակ հաղթեցինք, հիմա պարտվեցինք, ստեղ հիմնական այս պարտության պատճառը ամբողջը չի, որ Փաշինյանն է, պարզ ասեմ ձեզ, ես մի անգամ ասել եմ, որ մենք պարտվել ենք զինադադարի 94 թվի զինադադարի հաջորդ օրվանից, որովհետև մենք լրջագույն չպատրաստվեցինք պատերազմի, բայց դες մի բան եմ ասել, սպառազինության առումով չպատրաստվեցինք, թե հիմնական առումով կրթություն տալու, սերնդին կրթելու, եւ եկավ այս 2.5 տարին բաներ կար, որ շատ հնարավոր է շատ արագ շտկել, գոնե եղածը չքանդել, այդ որ ասում են պայմանավորվածություններ կային ձեռբերելու SSS տեսակ սպառազինություններ, ինչ ենք անում մենք, սու գրոհային ինքնաթիռ, սու 30M-եր, մենք հարցակողական պատերազմի ենք արդյոք պատրաստվում, իհարկե ոչ, ու մեր պետք այդ շոուն անելը, որ մենք ունենք այս ինքնաթիռները, որոնք հրթիռ չունեին, սենց խայտառակություն ուղղակի անհնարին է պատկերացնել։ Մենակ այդ մի փաստարկը հերիքա, որ սրանք բոլորը պիտի հրաժարական տան, որովհետև հսկա է, մենք հենց այդ ինքնաթիռների վարկերը դեռ տալու ենք երկար ժամանակ, գիտեք, դեռ տալու ենք, որոնք այդպես էլ պետք չեկան ու չեն էլ գալու, հասկանում եք ինչի մասնա խոսքը, մենք սերունդ չկրթեցինք,
Իսկ ինչի մասին որ պիտի ասեմ, մի հատ փոքր դետալ պիտի ասեմ, որ չգիտեմ Ալիևը երևի շատ է ուզում որ Փաշինյանը մնա իշխանության։ Դրա համար է ասում որ ես հաղթեցի, ինչպես ասեց, Փաշինյանին հաղթեցի, բայց բանակը Քոչարյանի ու Սերժի բանակին եմ հաղթել։ Ուզում է որ մնա, պարզ է։ Ուզում է որ մնա, որովհետև տեսեք ոնց ուզում այնպես վարվում են մեր հետ։ Բայց իրականությունը դա չի։ Որն է։ Իրականությունը հետևյալն է, որ բազմաթիվ թերություններ եմ տեսել այնտեղ, որը կարելի է 4 օրվա ընթացքում շտկել, որոնք սկսեցինք պատերազմի ընթացքում շտկել։ Օրինակ ի՞նչ թերություններ։ Հոսպիտալային օղակներում պիտի ասեմ, որ բժիշկները, բուժաշխատողները անձնավիրաբար աշխատել են։ Գիտեք ինչ, ես այն ինչ որ ես եմ տեսել, այդ մեր Ղարաբաղցի բուժքույրները COVID էին բոլորը, այսպես այստեղից կաթիլային էին ստանում, հետո կիսատ էին թողում, վեր էին կենում, վիրավորին օգնություն էին ցույց տալիս, վիրահատության էին կայնում, օգնում էին բժշկին, այսպես ջերմության մեջ քրտինք այսպես գնում էր, գալիս նորից շարունակում էին իրենց բուժումը։ Այդ մարդիկ հերոսներ են, անձնվիրաբար բոլորը, բայց կազմակերպական հարցեր կա, ովքեր որ այսօր մեդալներ են ստանում, որոնք այդ մարդկանցից կախված չէր, դա պիտի աներ Փաշինյանը, առողջապահությունը, եթե ասենք թե 10 տարի առաջ պատերազմը այդքան ակտուալ չէր, մենք այդ դրա հոտը չէինք զգում, ապա այս վերջին շրջանում դա ամեն օր ասվում էր այդ մասին, որ Մինսկի խումբը, Ալիևն ասում էր, Մինսկի խումբը արդյունավետ չի աշխատում, պատերազմ պետք է լինի։ Թուրքերը բերեցին իրենց զորքը, թողեցին զորավարությունները, վերջապես այդքան, այո, այդքան բան, ու ոչ մի համարժեք քայլեր մեր կողմից, դրա պատասխանը ով պիտի տա։ Արաքսի ափից, չգիտեմ, գուցե ռազմական գաղտնիք եմ ասում կամ բան, Արաքսի ափից մինչև Մարտունի, տեսեք, Ջեբրայելի գունդը նա, Արալեր, Ֆիզուլի տանկային, Հադրութ ու այդ էլի փոքր ստորաբաժանումներ կա, բայց ես հիմնականներն ասեցի, մինչև Մարտունի։ Թվականակի իմաստով չեմ ուզում թվեմ, թե ինչքան զորք ենք ունեցել այդտեղ կանգնած, բայց դուք արդեն պատկերացրեցի, քանի գունդ է դա եւ ինչ է, այսպես ասած, դրան գումարած մեր հրանոթներ, արտիլերիան եւ այլ, այդ ամբողջ գիծը սպասարկվում էր մեկ հոսպիտալի կողմից, որը ուներ մեկ վիրահատական սեղան։ Խնդրեմ ասեք, ով պիտի դրա պատասխանը տա, ով պիտի, եւ այդ հոսպիտալը տեղակայված էր երկրորդ հարկում, չուներ լիֆտ, վիրավորներին տեղափոխում էին, այսպես ասած, պատգարակներով վազելով, այսինքն մի 4 հոգի էլ դրա վրա պիտի զբաղվեին, անվտանգ էր, ինչի եմ ասում երկրորդ հարկ, որովհետև 16 թիվը այս բանի ԱԹՍ-ների պայմաններում, հասկանում եք չէ ինչի մասին ասում, դրա պատասխանն ով պիտի տա, ինչ են արել, որպեսզի իրենց զեկուցվել է, որ պատերազմը մոտենում է, լավ, չեն զեկուցել, եթե չկա բանակցություն, պիտի լինի պատերազմ։ Այդպես ի սկզբանե է եղել պատերազմի առաջի օրերից, պարոն Տոնոյան։ Ինչպես։ Պատերազմի առաջի օրերից ենք մենք այդ իրավիճակը ունեցել, թե հետո է քանի գնացել վատացել վիճակը։ Պատերազմի առաջի օրն այդպես է եղել, երկրորդ օրն այդպես է եղել, բա։ Հետո էս հապճեպես ամեն ինչի մեջ սկսել ենք այլ ասենք թե Հադրութում քաղաքային Հադրութի հիվանդանոցը դարձրել ենք շատ արագ, դարձրել ենք հոսպիտալ մասնավոր ռեսուրսներով, բայց հետո ասենք թե տարբեր սեղաններ ենք վերել, նույնը արել են տարբեր տեղերում, հասկանալի է, դա տեսեք հիմա շատ ռազմական բժիշկներ կլսեն ինձ եւ կասեն, որ
դեպա հոմ միշտ չպետք լինի էդի պատրաստ ռեզերվում բայց պիտի ունենանք չէ մենք էդի օրինակ Ստեփանակերտի հոսպիտալը լավ կարողացել էր կազմակերպել որովհետև կենտրոնական հոսպիտալն էր եւ մեծ ռեսուրսներ ուներ իր դրամատրության տակ բայց նորից պիտի կրկնեմ մեր այդ ուղղության վրա Ջեբրայելի ուղղության վրա ընդամենը դա էր այդ մեկն էր որը որ հասկանում եք այդքան վիրավորների հոսքի մեջ բուժողությունը դժվար էր կազմակերպել Հիմա դրա պատասխանը թող տան։ Բայց մեդալներ են ստանում։ Դուք հրաժարվել եք մեդալից, ձեզ եւս տվել են։ Չշեշտենք այդ, որովհետեւ դա մեծ հերոսություն չի բան իմ համար։ Ես նորից եմ ասում, ես իմ մեդալները վաղուց ստացել, բրցել եմ։ Ես իմ ոչ թե հետ շքանշաներ իրոք։ Ես ունեմ այդ մեդալները։ Ես վաստակել եմ դրանք ինձ ժողովուրդ նորից եմ ասում այդ հանրահավաքի ժամանակ ասեցի զինվորների մայրերը իրանց բերանով չէլ ճանաչում եսով եմ բայց երևի ասում են էլի շնորհակալություն բժիշկ որ արել ես դա մեդալից ամենաբարձրագույն մեդալն է ինչ վերաբերվում է մեր հետագա պայքարին չգիտեմ հարցը կտակ թե չէ մենք ամեն ինչ հիմա անում ենք փորձում ենք մեր այս տեսեք դինամիկա կա ցուցարարների մեջ մարդիկ կան ասում են եկեք գնանք վճռական գործողություն ուզում են որ շուտ լինի էլի անհամբեր ինչպես բոլորս բայց այդպիսի սադրանքների գնալ պետք չի չպետք է ճիշտ է լավ կլինի որ բանն է բայց շտապել պետք չի այս մարդը տարբերվում է նախորդ եւ անցնում չի ղեկավարներից նախորդ ղեկավարներից նա ոչինչի առաջ կանգ չի առնի եւ բիրտ ուժ կգիրարի որպեսզի ամեն ինչ վերի ասի այ մարտի 1-ի նման բան էի կուզում տեսեք ինչ եղավ ինքը դրա վարպետն է պարոն Տոնյան մեդիա տերորի մասին են սկսել խոսելը իշխանական պատգամավորները այսօր նաև Նիկոլ Փաշինյանը դրան անդրադարձավ բայց փաստը այն է որ ինչ ասվում է մեդիա դաշտում սոցիալական հարթակներում նախ հերքվում է հետո պարզադառնում որ դա ճիշտ է Մենք այսօր ինչ իրականություն ունենք, ինչու է այսպես տեղեկատվությունը փորձում անընդհատ ուղղել է տեղեկատվություն տվողների դեմ եւ անընդհատ այսօր իշխանությունը ասում է, որ ժողովուրդ ջան, ինչ ասում են, սուտ են ասում։ Պետք չի հավատալ միայն պաշտոնական, պաշտոնականն էլ սուտ է պարզվում է։ Դրա մեղավորը ժողովուրդն է։ Անհերքելի փաստեր են ներկայացվում, անհերքելի։ Իսկ իրենք հերքում են մենակ դրանով, որ դրանք սուտ են, այն էլ այսօր են սկսել, մինչև այդ չկային իրենք, չէին հակադարձում, չէին խոսում, որտեղ խոսելու տեղ չունեն։ Բայց հետո որ Պուտինը ասեց հարկավոր է օգնել բան, սկսեցին ակտիվանալ։ Բայց ժողովրդին գուցե շատ մեծ մասին հասկանալի չի, բայց մեկ այլ երկրի ղեկավարը չէր էլ կարող ասել, որ հարկավոր է գահանկեց անել, դա կդառնար ուղիղ միջամտություն մեր հանրապետության գործերին եւ հանրապետությունում հակառուսական տրամադրություններ կսկսվեն դա այդպես է որովհետեւ կա մի տեղ որտեղ որ արդեն դա ազգային ինքնագիտակցության երբ որ քո պետության ինքնիշխանությունն են վնասում մեկ այլ պետություն սկսում է նա ուզես թե չուզես քեզ սկսում ես արդեն դժնամի դարձնել դրա համար հոմ չեր ասելու որ բնականաբար բայց մեկ բանը հասկանալի է ում համար որ իրենք հիմա մոմ են վառում, ումը ժամանակին նկարներն էին պատրում եւ այլն, Պուտինի մասին է խոսքը, հիմա Պուտինի համար մոմ են վառում, իսկ Պուտինը իրեն չի հավատում, չի վստահում ուղղակի։ Չի վստահում։ Ես ընդդեմից չեմ գալիս Կրեմլից, բայց գործողություններից երևում է։ Կրեմլի բոլոր կանալները այդ իրենց ենթակավոր նույնիսկ չեմ վիրավորած լինի որ պիտի ասեմ որ մեր ռուսաստանի բիզնեսմենները չեմ կարծում որ այսպես ասած առանց կարծիքը իմանալու կարողանային այդպես կտրուկ արտահայտել արձագանքել եւ Փաշինյանի հրաժարականը ուզել մենակ էլի մենք մեր ժողովրդի մի մասն է որ չի հասկանում որ չեն ուզում իր հետ աշխատել ոչ ոք
Պարոնտոնյան, այսօր մեր զինծառայողների, վիրավոր զինծառայողների համար ինչ է արվում ընդհանրապես պետության կողմից և իրականում ինչ պետք է արվեր, որովհետև տարբեր կողմերից բողոքներ կան, որ պետությունը այն չափով չի աջակցում, ինչի կարիքը, որ այսօր իսկապես կա։ Տեսեք, հարկավոր է ստեղծել մի իրավիճակ, որ մեր այս վիրավորները ունենան կարգավիճակ։ Այսինքն ազգային ժողովի կողմից պետք է օրենք ընդունվի զին հաշմանդամի մասին, որպեսզի այս մարդիկ հետագայում չդառնան գումար մուրացողներ, իսկ այն մարդիկ, ովքեր որ արժանապատվություններ չեն մուրում, չկարողանան երեխա պահել, բայց հենց այս երեխեքին ամուսնանալը լավ պետք ախր։ Այն քաջերին, որ ես եմ տեսել, այդ խիզախ տղաներին, որ ես եմ տեսել, պատերազմի վերջի օրը, ես չգիտեմ, եթե կլսեն թող արձագանքեն, Ակունք գյուղից մի տղա կար, կանոն ազգանունը մոռացել եմ, մեկ ոտքը անդամահատվեց, մյուսն էլ չգիտեմ, արդեն թիկունքում կանդամատեին, թե չէ, այդ պահին գտանք, որ կենսունակ է, պահեցինք։ Հիմա ես մեր տղեն Վարդենիսի Ակունք գյուղում կարտոլ ցանելով, անասուն պահելով այդ վիճակով կկարողանա, ոնց է ինքը, այդ երեխին էլ կրթություն չի ստացել, այսինքն գնացել է բանակ ու արդեն այտենց հաշմանդամա դարել, ոնց պետք է մենք ապահովենք իր հետագա կյանքը, որ ինքը արժանապատիվ ապրի։ Քայլ համար մեկ, պետք է ֆինանսապես ինքնաբավ լինեն այդ երեխաները, այդ տղաները, իսկ ովքեր որ արդեն երեխաներ ունեն այդ մարդկանց, այդ քաջերի ընտանիքները, այդ վիրավորները, եթե նույնիսկ մեր պետությունը այնպիսի տնտեսական վերելք ունենա, որ կարողանա ամեն մեկին ապահովել, ամիսը 1 միլիոն դրամ պատկերացնենք, դա հարց դեռևս ամբողջական չի լուծելու, որովհետև մարդը սոցիալական էակ է, ինքը պետք է ինտեգրվի հասարակության մեջ, ինքը պետք է մի բան ստեղծի, ինքը իր կարևորությունը պիտի զգա, ինքը պիտի զգա, որ ինքը մի բան ստեղծեց, արարեց, դրա դիմաց մի բան ստացավ, և պետք է ստիմուլ ունենա, որպեսզի հետագայում մենք ինքնասպանությունների շարք չունենանք այս տղաների շարքում։ Այսինքն սենց բաների մասին է պետք մտածել, իսկ մենք բերում ենք, դնում ենք այս սաղ նախարարությունները, գումարում ենք իրար վրա, ծափ ենք տալիս, թե իբրև թե օպտիմալացրեցին, բայց արդյունքում ոչինչ չօպտիմալացրեցին, ոչ մի գործ չարվեց, Սփյուռքի նախարարություն, չգիտեմ ինչ որ, Սփյուռքի հանձնակատար եւ այլն, այսօր համատարած, այսպես ասած, նաև պրոբլեմը այսօր Սփյուռքի մարդկանց հետ աշխատել, դրանք էլ չեն վստահում արդեն, համահայկական հիմնադրամի հետ կապված էս վերջի խայտառակությունները, որ տեղի ունեցան, այսինքն մենք կտրվում ենք մեր ձեռքից, ոտքից, չգիտեմ, ոնց պետք է այս ոտքի կանգնել, մեր այս տնտեսական կոլապսի դեմը ոնց պետք է մենք առնենք, ում միջոցով, ովքեր են այդ մարդիկ, երբ որ ես կվստահեմ այն մարդուն, ով իր գյուղում մի փոքրիկ բիզնես է ունեցել, հետո այդ փոքրը մեծացրել է, հետո աճել է, եւ այլն, այս մարդիկ որևէ բան ես չեմ անում, առած կան իրենց կյանքում օգտակար, ես բոլորին քավլիցի ես չեմ ասում, այնտեղ օրինակ ասենք, թե մարդ կա, բժիշկ կա, օրինակ իրենց շարքերում, գոնե գիտեմ, որ նորմալ բժիշկ է եղել եւ բուժել է հիվանդներին, բայց այն մնացածները կամ հատուկենտները գուցե կլինեն բան, բայց այդ ՀԿ-ներով, այդ գրանտներով, չգիտեմ ինչ, այսինքն ամբողջ օրը կոմպի դեմը նստես, գրանտ շահես, խափես, ինչ-որ ծրագրեր անել եւ այլն բան, իսկ դրա հետևում թաքնված է հայրենիքի օրի հիմքը քանդելը, դրա հետևում թաքնված է
այդ մարդը, ով որ քանդում է մեր հայրենիքի հիմքերը, ինչու որ մենք տեսանք։ Պարոն Տոնայան, այսօր վիրավոր զինվորների բացի այն, որ պետք է բժշկական ծառայություն, օգնություն մատուցվի, բացի այն, որ պետք է ֆինանսական օգնություն նաև նրանց տրամադրվի, այլ ինչ խնդիրներ կան, նույն հոգեկան առողջության հետ կապված, որովհետև միայն ֆիզիկական վիրավորումներ չէ, որ ստացել են, ֆիզիկական հոգեկան խնդիրներ կան նաև, իսկ մենք գիտենք, որ օրինակ պետությունը, եթե չեմ սխալվում, արդեն դադարել է պետպատվերի շրջանակներում հաշմանդամություն ունեցող և հոգեկան կան առողջության հետ խնդիրները բուժելուց։ Տեսեք, չեմ տիրապետում ամբողջ այդ տեղեկատվությանը, բայց որ պետք է լինի այդ հոգեբանական կամ հոգեվերլուծական այդ ինչ-որ կանոնավոր աշխատանք լինի մեկ անգամ կոնկրետ զինվորների հետ, հետ պատերազմյան, պատերազմ անցած իրենց հետ, կարծում եմ առանձին մի բան պետք է լինի, որ պետք է զբաղվեն այդ, այսպես ասած, կոնտինգենտով, որպեսզի նրանք կարողանան ռեհաբիլիտացվել։ Տեսեք, ես արդեն, այսպես ասած, քանի տարեկան եմ, ես եմ դժվար ադապտացվում, իսկ երբ որ ունեմ ամենօրյա աշխատանք, գնում եմ, մոռանում եմ տուն, ընտանիք, թոռներ, բայց երեխեքը ամբողջ օրը պատերազմի մղձավանջի մեջ են, ամբողջ օրը իրենք իրենց մտքով իրենց կողքին զոհված ընկերների հետ են, իրենց հետ աշխատել է պետք։ Լավ օրինակ եմ տեսել, ես վերջերս եղա բժշկական համալսարանի զինվորի տանը, պետք է ասեմ, որ շատ տպավորված եմ, այդ հենքի վրա դա զարգացնել է պետք, դա պետք է դառնա, դա իրոք զինվորի տուն, արդեն դարձել է զինվորի տուն, բայց ընդամենը տարածքի իմաստովման դա բավական փոքր է, այս պահին կարողանում են ընդամենը, ես ինչքան գիտեմ, մոտ 70-ը սպասարկել, իսկ դա չնչին թիվ է, հարկավոր է դա ընդարձակել, այդ հենքի վրա ստեղծել մի հսկա մի բան, և պիտի, ինչու է անունը դրվել զինվորի տուն, շատ ճիշտ են դրել, ինքը տան նման պիտի զգա իրեն, որ ասենք թե մի տնից դուրս գասի, գնամ են տուն, մի փոքր առողջությունս վերականգնեմ, պետք է դա արվի։ Պարոն Տոնյան, հնարավոր էր պատերազմի այլ ելք ունենալ, անընդհատ խոսում է 5 միլիարդի պատմությունը, անընդհատ ասում է, որ սա ծախված պատերազմ էր, մենք կարողանայինք ինչ-որ բաներից խուսափել, և նույն հենց զոհվածների այսպիսի թիվ չենք ունենա, այսպիսի տարածքային կորուստներ չենք ունենա, դուք այնտեղ եք եղել և շատ բան եք տեսել, որոշ բաների մասին քիչ առաջ պատմեցիք, այլ ելք հնարավոր էր։ Վստահ եմ, որ այո։ Ինչպես, եթե շուտ կանխվեր, ինչ-որ քայլեր արվեր։ Ինչպես, ես արդեն հարցերից մեկին անդրադարձա, որ հարկավոր էր ճիշտ զինատեսակներ ընտրել, ոչ թե հարցակողական, այլ պաշտպանողական։ Իսկ ճիշտ որոշումներ կայացնելու հարցում։ Հաջորդը, երբ որ գիտեք ինչ, այնքան պարզ է այս հարցը, եթե քո արտգործնախարարը, դու գնում եք հանդիպումների, և որևէ մեկը չի ասում պատերազմի դեպքում, դու ունես իմ աջակցությունը, հանգիստ եղիր, ռուսները ասում են Լավրովյան պլանն է մեր պատետը, տարբերակը, որ քննարկում ենք, մյուսները այսպես, հույսդ ինչի վրա է, ինչ է նշանակում, երբ որ Թուրքիան բացահայտ ասում էր, որ մեկ ազգ երկու պետություն ենք, պարզ չի, որ պիտի մասնակցեր, պարզ չի, որ Թուրքիան, եթե Լիբիայ է գնում, ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանին է ատամ ցույց տալիս, և ոչ մի ցույց տալիս, այլ իր ջրերում հորատումներ է անում, պարզ չի, որ պետք է Թուրքը մասնակցեր այս պատերազմին, հարկավոր էր ընդամենը խելամիտ լինել, ճիշտ է, այդ տարբերակում աթոռը կկորցներ, որովհետև նա հենց շրջաները հանձներ, իշխանությունը պիտի հանձներ, բայց կմնար ինքը պատմության մեջ, որ կանխեց ավելի այսքան մարդկային կորուստներ, այսքան խեղված ճակատագրեր հաշմանդամներ և հողային այդքան կորուստներ, ավելին քան, վերջապես հնարավոր էր դա անել իհարկե, հնարավոր էր, հնարավոր էր նույնիսկ, բացի այդ դիվանագիտական իմաստով ինչ-որ ասեցի,
հնարավոր էր ավելի գրագետ կազմակերպելու դեպքում ոչ թե մոբերին կանչել, այլ զորակոչ հայտարարել են, ինչ որ ասել եք, գիտեք, դրանք բավական նորմալ կազմակերպեր գոնե զորակոչը կան, էլի դրա մեջ այդպիսի բաներ, որ անենք, մենք բավական լուրջ կռիվ ենք տվել, Ադրբեջանը բավական մեծ կորուստներ է կրել, մենք վերջի շրջանում պատերազմի կեսից հետո, երբ որ արդեն սկսեց թուրքը մոտենալ, մենք բավական մեծ քանակությամբ հրազենային, գնդակային վիրավորումներ ենք ունեցել, դա նշանակում է մոտակա մարտեր են գնացել եւ մերոնք չեն փախել, ասեք սրանք բաներ են, նրբություններ են, որ մոտակա մարտեր են եղել եւ մերոնք չեն զիջել դիրքերը, դժվար են զիջել, այսինքն այտենց բան չի եղել, որ ասենք այտենց շատ հեշտ է կան գրավեցին, մերոնք էլ ինչպես ինքն են մեղադրում, փախուստը փախան եւ այլ նման, կարծում եմ լրացուցիչ մի փոքր լավ կարողանային այդ օթը փակել, այդքան ժամանակ որ ասում են օթը փակել, օթը փակել, եթե այդ օթը փակվեր, պատերազմը մեր օգտին կավարտվեր։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։